Աշնանը սպասվող ընտրությունների արդյունքում մայրաքաղաքում կձևավորվի նոր քաղաքային իշխանություն, որն էլ կընտրի Երևանի 14-րդ քաղաքապետ։ Սեպտեմբերի 17-ին տեղական ինքնակառավարման մարմնի ընտրությունների մասնակցության ցանկության մասին 1 տասնյակից ավելի ուժ է հայտարարել, սակայն կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի մամուլի խոսնակ Սեդա Ղուկասյանից տեղեկացանք, որ դեռևս 4-ն ներկայացրել ցուցակները։ Ներկայացնողների շարքում է կառավարող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, 181 հոգանոց ցուցակը կգլխավորի ներկայիս փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանը, երկրորդ համարը արտակարգ իրավիճակների նախկին նախարար Արմեն Փամբուխչյանն է։ Ցուցակի առաջին տասնյակում են նաև Երևանի քաղաքապետի պաշտոնակատար Լևոն Հովանեսյանը, փոխքաղաքապետ Սուրեն Գրիգորյանը, երգիչ Արտուր Իսպիրյանը, դաշնակահար կոմպոզիտոր Վահագն Հայրապետյանը։ Առաջադրումների փուլում +6 եվրոպական կուսակցության և ՍԴՀԿ-ի դաշինքը, որի քաղաքապետի թեկնածուն, ինչպես մինչև վերջերս հայտարարվում էր, սոցիոլոգ Կարեն Սարգսյանն էր։ Կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացված ցուցակից պարզ դարձավ, որ եվրոպական կուսակցությունն ընտրության է գնում միայնակ, իսկ ցուցակը գլխավորում է կուսակցության նախագահ Տիգրան Խզմալյանը։ 24 հոգանոց ցուցակի երկրորդ համարը Արամ Գևորքյանն է, երրորդը Գեղեցիկ Նազարյանը, դերասան Հովանես Ազոյանը չորրորդն է։ Քաղաքային իշխանության մաս կազմելու հայտ է ներկայացրել նաև ժողովրդավարական համախմբում կուսակցությունը։ 33 հոգանոց ցուցակը գլխավորում է կուսակցության նախագահ Սուրեն Պետրոսյանը, նրան հաջորդում է Մարինե Մալխասյանը, Վահե Թորոսյանը, Արտակ Աբրահամյանը, Հասմիկ Գաբրելյանը։ Երևանի ավական ու ընտրություններին կմասնակցի նաև հանուն սոցիալական արդարության կուսակցությունը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողով են ներկայացրել 28 հոգանոց ցուցակը, որը գլխավորում է Արման Ղուկասյանը, նրան հաջորդում է Ծովինար Կոստանյանը, Գրիգոր Բալասանյանը, Արման Կարապետյանը եւ Գարուշ Հովանեսյանը։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը դեռևս ցուցակ չի ներկայացրել կենտրոնական ընտրական հանձնաժողով, սակայն 3 դրամահավաք միջոցառում է իրականացրել, որի ընթացքում հայտարարել է, այն նվիրված է Երևանի ավական ու ընտրություններում կուսակցության քաղաքապետի թեկնածու Դավիթ Խաշակյանի եւ ավականու անդամի թեկնածուների նախընտրական քարոզարշավին։ Ընտրություններին չմասնակցելու մասին հայտարարած ուժերին է միացել Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, տարածված հաղորդագրությունում ընդգծված է, չեն սատարելու քաղաքական ուժերից որևէ մեկին։ Խորհրդանական ընդդիմությունը նույնպես չի մասնակցելու ավական ու ընտրություններին։ Երևանի ավական ու ընտրություններում առաջադրման վերջնաժամկետը օգոստոսի 13-ն է։ Քաղաքային իշխանության մաս կազմելու ցանկություն ունեցող ուժերը քարոզարշավը կսկսեն օգոստոսի 23-ից։ Անի Օհանյան, Լուրեր։